Քաղաքապետարանի աշխատակազմի ֆինանսական վարչության պետ Վիլեն Արևշատյանը Երևանի ավականու նիստին առաջարկեց եկամտային մասում պետության կողմից Երևանի քաղաքապետին պատվիրակված լիազորությունների կատարման բյուջեն նվազեցնել 2 միլիարդ 165 միլիոն դրամով, որն արդեն ըստ պետական հատվածի ավելացման կամ կրճատման նպատակայնության կարտացովի Երևան քաղաքի բյուջեի ծախսային մասում։ Ըստ Արևշատյանի, Երևան համայնքի սեփական միջոցներով կատարվող ծրագրերում նախատեսվում է իրականացնել հետևյալ փոփոխությունները. Երևանի ավտոբուս և Երևան տրանսպ ՀԲ-ների կառավարական կապիտալի համալրման ուղղել համապատասխանաբար 357 միլիոն և 34 միլիոն 500 հազար դրամ։ Առաջարկում է 34 միլիոն 600 հազար դրամ նախատեսել մայթերի մաքրման համար սարքավորումների ձեռբերման համար թվով 50 հատ։ Նախատեսվում է աջակցություն համայնքային եւ ոչ համայնքային կազմակերպություններին ծրագրով նախատեսված միջոցները ավելացնել 38 միլիոն 950 հազար դրամով շտաբ բուժօգնության ՓԲ-ին 22 միլիոն դրամի չափով եւ թիվ 4 պոլիկլինիկա ՓԲ-ին 16 միլիոն 800 հազար դրամի չափով, որի վերակազմակերպման արդյունքում միացել են թվով 3 կազմակերպություններ։ Իմ քայլը խմբակցության անդամ Արման Անտոնյանը ավականու նիստի քննարկմանն առաջարկեց Երևանի Արաբկիրի թիվ 49 փողոց անվանակոչել ԽՍՀՄ ներքին ծառայության ոստիկանության գեներալ մայոր, արվեստի վաստակավոր գործիչ, կոմպոզիտոր, երգահան Ալեքսեյ Հեքիմյանի անվամբ։ Նախագծի համահեղինակներն են ավականու անդամներ, իմ քայլը խմբակցության անդամներ Լևոն Զաքարյանը, Հեղինե Օսկանյանը, Մարլենա Ստեփանյանը։ Ժողովրդական արտիստ դերասան Կարապետ Խաչվանքյանի 100-ամյակին ընդառաջ որոշվեց Երևանի Արաբկիրի թիվ 37 փողոցն էլ անվանակոչել նրա անվամբ, իսկ Արաբկիր թիվ 39 փողոցը հետախույզ Գևորգ Վարդանյանի անվամբ։ Երևանում փողոցները անվանակոչելու մասին նախագծով ավականու նիստին որոշվեց Երևանի Արաբկիր 17, 19, 23 և 25-րդ փողոցները, որոնք միայն համարակալված փողոցներ են, անվանակոչել 70-ից 80-ականների գրողներ Հրաչյա Թամրազյանի, Լևոն Խեչոյանի, Սլավիկ Չիլոյանի, Դավիթ Հովանեսի անուններով։ Նորք Մարաշ վարչական շրջանի Նորքի 5-րդ փողոցն անվանակոչվեց հայ մեծանուն դիրիժոր Օհան Դուրյանի անվամբ։ Նախագիծը ներկայացվել էր Բարգավաճ, Լույս և Իմ քայլը խմբակցության անդամների կողմից։ 2020 թվականին համավարակի պայմաններում և դրանից հետո 44-օրյա պատերազմում հայ բուժաշխատողների անձնուրաց և ահռելի աշխատանքի դիմաց Նորք Մարաշ վարչական շրջանի Նորքի 10-րդ փողոցը անվանակոչվեց բուժաշխատողների փողոց։ Նարնե Ղուկասյան, Free News, Ազատ Լուրեր։